Հերը ուսուն եմ խնդրում, հերիքը իրանք մի սուտ ենք, հերով բացատրեն։ Իրանք փոր եք թապում առավոտից երիկում։ Բորլուն եմ Հայաստանում կամ ես ու ես ապշացան։ Սկզբից 3 միլիոն վիրուսոլոգ էին հիշմել չէ, հետո 3 միլիոն, բան, ինչ մի բան էր պատահում, հա, ականա ձերծող էին։ Հիմա 3 միլիոն, հա, 3 միլիոն վարչապետ էին ժամանակին, հետի միշ, Ուկրաինակի էտ 3 միլիոն, չէ, սա չեմ հետ, ու իրականում տենց է։ Հիմա 3 միլիոն քաղաքագետ ու բոլորը, բոլորը չէ, որոշ մարդիկ նստած տունը, ես իսենց պտիլնի, են իսենց պտիլնի, ես իսենց պտիլնի, ես ոպ, ես բնավ մարդկանց չեմ մեղադրում, բնավ մարդկանց չեմ մեղադրում, սա բնականոն երևույթ է այն հասարակությունների մեջ, որոնք իրենց ուղենիշ օրենտիրը կորցնում են կամ ում ստիպում են կորցնել, կները խելագարության կանխավարկված է, դեմտեն իսկ այն իմաստում գիտես ինչ կա, որ դու Արարատ ես հիշում, էդի լավ չի, այ քեզ բան։ Հա, ցեղասպանություն, ստեղ ընդիրը նա չի իրանքում շայերն են սպասակում, ես ավելի քան համուզված եմ, չեմ ուզում երկար բարակ հիմա պոպուլիզմի մեջ ընկնել, բայց եկեք ֆիքսենք, տարօրինակ ձևաչափում, տարօրինակ, ասենց, աշկերտս կլորացնեմ, էլի տարօրինակ համընկնում է այս իշխանության պահանջները, որոնք մեր առջև դնում են, թուրք ադրբեջանական տանդեմի դոկտրինալ տեսլականի հետ, ո՞նց է դա ստացվում, աբսուրդի ենք ասել, եւ այս պարագայում այո, մարդիկ 3 միլիոն մարդ, որտեղ որքան էլ սիրեն, հա, իշխանությանը կամ ընդդիմությանը, որ իրանց երեխեքից ավելի շատ չեն սիրի, իրենք հասկանում են ենթագիտակցությունը, որ այս պրոցեսը վերում է, որ այդ երեխեքի կյանքը վտանգվում է։ Իսկ ինչ վերաբերում է գործընթացներին, արդեն ամեն ինչ Պարքև Սրբազանն ասել է։ Բագրատ։ Հա, ներողություն, Բագրատ։ Սրբազանն ասել է։ Գիտեք, այս օրերին այն մարդկանց, ովքեր իրենց ամակը տրել են առհասարակ, հա, եկել ցանկաների, որոնք իրենց ամակը տրել էին մեր ժողովրդի հիշողությունը, մեր ժողովրդի պատիվը, մեր ժողովրդի սկզբունքային բոլոր դրույթները պահելու, ես մի օրինակ եմ բերել, ազատագրված Շուշիում առաջին պատարագը Պարքև Սրբազանն էր կարդացել, 92 թվականին, վերջինը կարդացել էր Բաղրատ Սրբազանը, երբ որ թուրք ադրբեջանական տերորիստական ոմանք արդեն Շուշի, սա որպես հա, ասենց, օրինակ, ինչ վերաբերում է ձեր ասացին, այստեղ սերք հարուզելու խնդիր չի, խնդիրը նրանում է, որ մեզ համար կենսական նշանակություն ունի, ուղղակի չգիտեմ, մենք մեր կոկորդին կաննենք, փորձենք գոնե մեր մեջ հաղթահարել ատելությունը միմյանց հանդեպ, այդ ատելությունը ստատիս կառավարում է, բոլորիս, միան զգացել էք սոցիալ մի հատ թեմա եմ փչում, դակ, բաժանվեց երկու ումասի, գնաց, հայ հոյան, կիրարմոր, ու ինչ որ մեկը նստած ձերին ասում։ Լավ արդ գրի, հա։ Ժողջան, էլի եմ ասում, այն դեստրուկտիվ ուժերի, որոնք հետաքրքրված են Հայաստանի հանրապետության մասնատմանը եւ հայ ժողովրդի ոչնչացմանը, հանրային ատելությունը կարևորագույն գործիքն է, կարևորագույն, ինչ ախ ասես, տեղեկատվական չլցրեցին ես քանի օրվա ընթացքում եկեղեցու գլխի։ Նկատել ենք, որ հակազդումը, որ ոչ թե հակազդում, այլ պատասխան վիրավորանքները, որ չկա, սրանք ավելի են գժվում։ Ինչի համար, շատ պարզ պատճառով, ոչ թե դրանից, որ մենք ոսկի ինչ-որ մարդիկ կա կամ մենք չենք կարող գրել, դես ինչ կա, դու ես, ի՞նչ է դրանից չի։ Դրանից է, որ այդ կողմը չի կարող ճիշտ ընկալվի, ինքը չի ասում են նպատակին, որ ինքը։ Պատասխան չի ստանում, որ զարգացում։ Չէ, ասկանում եք, ստեղ շատ կարևոր է, ես կրկին ասում եմ, այո, որքան են իսկ դժվար լինի, իսկ կարծում եմ այստեղ կլինեն մարդիկ, ովքեր ու դիրքորոշումը գիտեն առասել, այո, միայն և միայն հանրային ամրաշխություն, որքան էլ են, որ ասում, ես իմ կոկորդին իմ ոտով չկա, այն եմ ասել, չէ, այդ ես էլ եմ դրսից երկում,
Հրեւս այսքանը, պարոն Ապոստոլ։ Շնորհակալ եմ։